Բարև այսօր իմ հյուրն է, իմ շատ լավ բարեկամ, լավ ընկեր, խոհանոցի մեծ գիտակ, Անիտան Համեցի։ Տեսնենք, թե ինչ է պատրաստել, ինչ նվեր է պատրաստել մեզ Անիտան։ Ողջույն։ Ես դատարկ ձեռքով չեմ եկել։ Հասկացա։ Ես ի նկատուն էի նվեր, ի նկատուն է ինչ բաղադրատոմս ես բերել։ Բաղադրատոմսը սեզոնային է։ Այո։ Ես կուզես կա։ Այո, շատ լավ ես։ Քանի որ աշունն է եկել և արևը մի քիչ էլ պակասել է, ուրեմն մենք դի դդում օգտագործենք։ Կներեք արտահայտության համար, այսօր դդումով ինչ-որ բան ենք պատրաստել։ Իսկ ինչ ենք պատրաստել դդումով։ Այդ ինչ-որ բան է, դա շատ լավ բան է, որովհետև շատ տարածված չի Հայաստանում, մեր բերանը սովոր չի այդ համին։ Շատ այն սակավաթիվ ամերիկյան տիպիկ թխվածքներից է, որը կոչվում է Պիրոկ։ Pumpkin Pumpkin դդում pumpkin pie։ Դդումով Թարգմանեմ, բաց կարկանդակ։ Դդումով բաց կարկանդակ ենք պատրաստել այսօր։ Ընդհանրապես, եթե թույլ տաս, ասեմ, թե ինչ է հարկավոր այդ հրաշքը ի կատարածելու համար։ Ալյուր, կարակ, շականակագույն շաքարավազ, ձու, խտացրած կաթ, կաթի սեր, դարչին, մշկընկույզ աղացած, կոճապղպեղ, այսինքն աղացած կոճապղպեղ և մշկընկույզ շաքարի փոշի, դդում կնայեք արտահայտությանս համար և բուսայով։ Ի դեպ մի փոքր գաղտնիք, պասի ժամանակ Անիտան այնպեսի հրաշալի քաղցրերներ է պատրաստում, անուշերներ, որ ուղղակի մրգով չէ հասնում, հատուկ ինձ համար պասի ասեմ, այո, հետև մի բոլոր օրենքների և մենք ստիպած մոգոնում էինք այնպեսի թխվածքներ, որտեղ չկար։ Այդպես, այս մարդը կարողանում էր այդ հրաշքը ի կատարածել։ Դե ասա, ինչից ենք սկսում, ինչ ենք առաջարկում, սկսենք խմորից։ Սկսենք խմորից, քանի որ կարկանդակ է, խմորից սկսենք, լավ, գործենք դնում սիրելի Ամանը։ Այս այմ սիրելի Աման, նրա անունն է սիրելի Աման, ծանոթացեք, սիրելի Աման, Անիտա, Անիտա, սիրելի Աման։ Լրիվ, Լուիս Կերլի պատմված դեր սա Ալիսային։ Արի, մենք սա միատ հեռացնենք ես դեղից։ Հեռացնենք, հեռուցոտ ձերքի տակ մնա։ Փխրուն խմոր։ Փխրուն խմոր։ Սկսենք ալյուրից։ Սկսենք։ Ալյուրը հարկավոր է հագեցնել, ուշը մաղում ենք, այլ հագեցնում ենք թթվածնով։ Դե չէ մարդիկ կմտածեն մաղում են ինչի համար, որ կեղտոտ չի ալյուրը, որ մաղում ենք, հագեցնում ենք թթվածնով։ Որպեսզի խմոր ավելի թեթև, ավելի փխրուն։ Մի անգամից ես շաքարի փոշին ավելացնեմ։ Այո։ Ավելացրեցի։ Իսկ մի պտխունց աղա այսպես։ Անպայման, անպայման, որ բոլոր համերը տեղը։ Բայց աղջում ենք աղեր, մի րոպե։ Ես կարող եմ մոռացել ենք աղա։ Թափահար եմ։ Այո, իսկ ես մի պտխունց աղա այսպես, մի պտխունց աղ, գրանցեք ձեզ մոտ, խնդրեմ։ Ցանկացած խմորի մեջ որքան էլ քաղցր լինի, այդ աղը պարտադիր։ Իսկ օրինակ փորձենք դրամաբանել, ինչի համար։ Գիտես, աղ ունի մի հատկություն, որ բոլոր համերը, իսկ մենք բավական բան ենք ավելացնել այստեղ, բոլոր համերը իմի է բերում, դրա համար միշտ օգտագործում են աղ։ Լավ, դա քո տարբերակն է, ես էլ ունեմ տարբերակ, ուզում կիսվեմ քեզ հետ։ Աղը ուղղակի սկսում է շեշտել մնացած համերը, այսինքն առաջ է բերում մնացած համերը։ Օրինակ եթե Պատրեն նույն բանից ենք խոսում, բայց ինքը ուղղակի ավելի գեղարվեստական ասես, եւ օրինակ միսը, միսը մսի համուն, երբ որ աղ ես անում, միսը ավելի ընդգծվում։ Աղը գնում եք, քերիչ։ Ինչ քերիչ։ Այո, խնդրեմ։ Ինչ ենք անելու քերիչով։ Ես առաջարկում եմ կարակը տաշել։ Քերել։ Քերել, տաշել։ Գիտես, այս տարբերակում կուզենայի քեզ առաջարկել։ Առաջարկել իմ տարբերակը։ Տես, օրինակ կարելի է քերել կարակը, կարելի է դանակով կտրատել։ Ես ինչ եմ անում, վերցնում եմ այսպես, հարմար պատառաքաղ, որպեսզի բարակ լինի այս իրամասերը, եւ դնում ենք կարակի մեջ, այսինքն ալյուրի մեջ, թաղում ենք նրան, այսպես թաղում ենք ալյուրի մեջ, եւ սկսում ենք, տես, հեշտ, հեշտ։ Տես ալյուրը գալիս է վրան եւ տես ինչ հետաքրքիր տաշեղներ են հայտնվում կարակին, տեսնում ես։ Սարգիս, ես առաջարկում եմ դու տաս դա ինձ եւ դու զբաղվես շատ ավելի առնական գործով, հա, դդումի հետ կապված տղամարդուն վայել, վիրահատություն կատարես դդմին։ Սա անմիջապես ունեց ասա, այսպես տիկունքս առաջ դդում, բայց ասա հետաքրքիր տարբերակ։ Այո, ես այս ժամանակը որ պիտի ծախսենք ձերքերը լվալու, դրանց հետո կարակի հոտը գալիս, իսկ այսպես պատառաքաղ։ Ինչ եմ անելու դդմի հետ, լի միատ ասա։ Մենք պիտի դդումը։ Այո, մենք չէ, ես։
du, այսինքն մենք ես, այո, եւ կերեվազրկ եմ։ Կերեվազրկ ես եւ մանրեցնենք, կտրենք, կտրատենք եւ փակացնենք։ Լավ։ Եթե թույլ կտաս, սիրելի տախտակը հայտնվում է սեղանին։ Հիմա դու կարող ես ասել, որ իսկինչի չենք դնում ջեռոցը, դդումը։ Իսկինչու չենք դնում ջեռոցը, դդումը։ Այսինքն դդումը ջեռոցը, ոչ թե ջեռոցը դդումը։ Եթե մենք դնեինք ջեռոցի մեջ, ինքը իհարկե նախ երկար կտևեր առաջին հերթին եւ երկրորդը գույնը կկորցներ, իսկ մեզ պետք է հագեցրած այդ նարնջագույնը։ Ես կարծում եմ կտրելուց հետո կպարզվի այն հագեցածը նարնջագույնով, թե ոչ։ Այս եզրից մի փոքր։ Այո, այո, շատ գեղեցիկ գույն է, ես ասում եմ։ Եզրից մի փոքր եւ տես մեջտեղից այսպես սերմերը պահենք, հետո կցանենք։ Ցանենք որ աճի դդում։ Այո, դդումներ, դդում չէ, դդումներ։ Գիտես, կարելի է, բայց ես շատ եմ սիրում այդ դդմի քոլը, այսպես շատ հետաքրքիր տերևներով աճում է եւ դդումներ այստեղ, այնտեղ, այստեղ, այնտեղ, այդպես ինչեւ ուր հասնի։ Բավական հետաքրքիր զբաղմունք տվեցիր ինձ, գիտես։ Դու էլ ասեմ։ Հաստորեն եկեք։ Իս առնական գործում զույզը կարաք ես քերում։ Իմ բաղադրատոմսով եկե, շատ իմպրովիզացիա փոխվեց։ Այո։ Լավ է։ Ոչինչ, փոխվել, ասեմ, ամեն ինչ իր տեղում է։ Դու այստեղ ես, ես այստեղ։ Եվ մենք պիտի հասնենք այն որակի, որ պստիկ-պստիկ գնդիկներ հայտնվեն։ Պստիկ-պստիկներ։ Դես ինձ մոտ արդեն ամեն ինչ բարի հաջող է, ես ուզում եմ ավելացնել։ Տեսար ինչ լավ շուտ ստացվեց։ Հրաշալի։ Թե չէ, քերիչով քերում են, зерքերը կարակոտում են, չնայած ասում են зерքերի համար լավ է հակարակը։ Ուրեմն չգիտեմ, դա, բայց մենք հիմա ավելացնում ենք մեր խմորի մեջ ձու։ Հա, ձու։ Տեսեք, սերմերը հանված են։ Իսկ հիմա կերևազրկում ենք, այսպես, տես։ Սերմերը հեռացնելուց հետո այսպես հեշտությամբ դրանակով շատ անուշ է, շատ։ Ես գիտեմ, Սարգիս ջան, մեզ գեղագիտական մոտեցում առաջնային է։ Ես ամաներ կտրատելու եմ եւ խաշեմ։ Այո, մենք քիչ ջրով խաշենք, որ մինչեւ փափկի։ Փափկի մի փոքր փափկի։ Այո, եւ մենք կխլում ենք խմորը, որ ինձ ձեռքի տակ է, շատ չենք հումձում, այսպես ասած, որ հումձում, այդ որտեղ ենք հումձում, ասում ես հումցում, գիտեմ, հումցես։ Հումցում։ Հումցում։ Հումցես։ Լավում։ Լավս։ Ահա, հումցում։ Փաստորեն դրանից է գալի հումցում։ Հումցես։ Մենք սարքում ենք փոքրիկից։ Գունդ։ Որը ուղարկելու ենք սառնարը։ Երկ անգամ ենք իրեն այսպես պտտում։ Տոպրակի պես մի բան ունես։ Այո, այո, հենց հիմա կտամ։ Սա քեզ տոպրակ։ Որը կեժամ մնա սառնարանի մեջ, որպեսզի։ Որքան։ Կեժամ։ Իսկ սառնարան թե սառցախցիկում։ Չէ, մի ուղարկի իրեն, թե այդքան սառը։ Այո։ Մենք դնենք իրեն հիմա սառնարանը։ Ես հավաքեմ, Սարգիս ջան։ Հավաքի։ Այսպես։ Անով դնով։ Եփող, թափող։ Քանի որ դու արդեն շատ վերջացրեցիր գործը, իմի վերեցիր, ես դիր կացա հիմա հանեմ, որ մի րոպե ես կացան կհանեմ։ Որը ես ասելու եմ, մեր մանկուց դա։ Ահա։ Երածած ջուր, մի քիչ, քիչ, որ ծածկի։ Ընդամենը որ ծածկի։ Որ ծածկի փափկի մեր դդումը։ Իսկ դու գիտես ճիշտ խաշելու ձևը։ Բանջարեղենները։ Ինչու՞։ Որ վիտամինները չկորեն։ Դες ինչ է կատարում։ Այն ինչ որ հողի տակ է։ Եվ դա սկսում ենք խաշել սառը ջրով, որպեսզի վիտամինները չկորցնենք։ Իսկ այն ինչ որ հողի վրա է աճում, դդումը դե հողի վրա է աճում։ Սկսում ենք տաք ջրով։ Այ, այ, ասում եմ դար ապրի դար սովորի։ Լսում ենք երածած ջուր, ասա որքան։ Ես մի քիչ որ ծածկի։ Լե, բավական։ Շատ լավ։ Գրեցի։ Ես տախտակը տանեմ ակրելու եւ կգամ շատ արագ։
Ինչ է կատարվում, ես սառը ջուր գրեցի, ճիշտ արեցի դդումի համար. Հաստորեն դդումը հարկավոր է ջուր քամել եւ սառը ջուր լցնել վրան, այդպես եւ գույնը պահպանում եւ չի շարունակվում եփը։ Ես էլ գնամ խմորի հետ։ Խմորի հետ էս խմորը արդեն պատրաստ է։ Խմորը հանգստացել են, ննջել են, բոլոր համերը եկել են, հավաքվել են։ Ահա։ Իրար գլխին։ Այո։ Իսկ ինչ ենք անելու։ Հավաք է։ Ինչ ենք անելու։ Մենք հիմա պիտի խմորը բացենք։ Չէ, ես ինչ եմ անելու սրա հետ։ Դու սա հարիչով։ Հա, պետք է հարել, հասկացա։ Լավ, իսկ ես հարիչ պետք չէ։ Կրտնակ առխնջեմ։ Ինձ ալյուր է պետք։ Ալյուր, կրտնակ, իսկ ես հարիչով հարեմ դդումը։ Ինչ անում ենք պիտի արականենք։ Ինչու՞։ Որովհետև էս խրուն խմորը ունի դա։ Բայց չասենք, խոսենք, ասենք մի տեսակ։ Ասենք, ասենք, ինչու՞ չասենք, բայց խմորի հետ գործը պիտի արագանենք։ Իսկ անպայմանը խմորի հետ աշխատելիս, ասենք համազգես, ինչ համազգեստով ես։ Ասենք տոնական ինչ-որ բան ես պատրաստում խմորի։ Խմորի հետ պետք է խոսել, համազգեստը կապ չունի, չէ՞։ Երաշտություն, լավտը։ Չէ, պիտի խոսես, պիտի մտահոգվես, ժպտաս։ Տեսնես, այս անգամ ոնց կստացվի, թե չէ որ թողնես բարձի թողի, խմորը կնեղանա։ Այնպես Արփուր Գրիգորիչն էր ասում, մարդամո ժպտերես։ Ժպտերես, այդ շարունակությունը դա ուներ։ Եվ Ղարաբաղի վիշապոցերի պես։ Ահա։ Բայց հիմա մենք դրա մասին չենք ասում, այլ գտնում ենք խմորը։ Չեմ կարող ավելացնել, որ մեզ մոտ կապչին։ Ես սկսեմ արդեն հարել։ Ամեն դեպքում ես հարիչել եմ հանում, հա՞։ Շատ է ճիշտ։ Պետք է։ Սա քեզ, սա ինձ։ Հուսի բերած ես ինձ, շատ, գեղեցիկ, գեղեցիկ, գեղեցկություն։ Այո։ Կարծում ես, չէ, արդեն ժամանակն է։ Ժամանակն է։ Իսկ ջեռոցը հարկավոր չի միացնել նախապես։ Այո։ Ջեռոցը պետք է տաք լինի, շատ տաք։ 200 աստիճան միացնում ենք, թող տաքանա։ Կամորը մեզ մոտ արդեն։ Ահա։ Պատրաստ է։ Ես ինչ անեմ, սկսեմ միջուկը պատրաստել, հա։ Սկսեմ պատրաստել միջուկը։ Եվ ինչ եմ անելու։ Նվագյան Սարգսյան, ես շատ նուրբ պահա, որը հաջողվեց։ Հա, հրաշալի։ Դու ձվերն եմ հարում։ Երկու դեղնոց։ Եվ մեկ ձու։ Մեկ ձու։ Լավ, հենց հիմա ես մի փոքր ազատագրեմ սեղանը։ Սիրով, սիրով, կարևորը սիրով։ Երկու դեղնուց եւ մեկ ձու։ Այո։ Ինչու՞ հարցերը պատասխանում։ Օրինակ ինչու՞, Անիտա։ Ինչու՞ ոչ երկու ձու։ Իսկ ինչու՞ ոչ երկու ձու։ Հիմա ես կբացատրեմ, բայց հիմա մի հատ գրտնակ եմ, որ ծայրերը մեզ նոր դուրս գան։ Իսկ չես ուզում մի հատ մատերով ամեն դեպքում անես, հետո նոր գրտնակ ես։ Չեմ ուզում մատներով, չէ, բայց եթե դու ստաս փայտե գդալ, մի քիչ դուրավում։ Ունենք երկե, մենք ամեն ինչ ունենք։ Ունենք կլորիկ, ունենք։ Չտեսա։ Չի կլորիկ։ Չկա։ Ոչ։ Հաստորեն դու ճիշտ ես, կարելի է եւ սեղմել ուղղակի։ Այո։ Մեկ ձու եւ երկու դեղնոցը հարում եմ։ Բայց քիչ ես հարում, որ մենք տեղ ունենանք, մի քիչ է, որ բարձրանանք։ Լավ։ Իսկ արագ եմ հարում, թե դանդաղ։ Եթե ասում եմ հարում, ոնց ուզում եմ։ Ես հատկապես այդ կարկատանն եմ շատ սիրում։ Բաց կարկանդակի կարկատան։ Ամեն կարկանդակ պետք է ունենա իր կարկատանը։ Ատարափախ, ծագենք։
Իսկ ինչու ենք ծակում, Անիտա? Ոչու չի խմորը։ Այո, իսկ ինչ եմ ես պետք, հատիկա որ որից է բան պետք չի։ Հատիկա որ։ Յուղաթուղթ։ Յուղաթուղթ։ Խնդրեմ։ Սրանի չեմ ավելացնելու։ Ամբողջ չեմ։ Հակալու է թխել։ Իս ժերմաստիճանը կարևոր է, թե հարցրեցի… Երկու հարից։ Երկու հարից։ Թխում եք մոտավորապես… 10 րոպե, եվ ես հետո հեռացնում եմ։ Ա, 10 րոպե։ Եվ, սա կարծում եմ բավական է։ Այսինքն, պետք է բան ավելացնել երևի։ Այս սերուցքը ավելացնենք, դիհարենք հետո համեմունքները, թե կարող ենք համեմունքները հետո սերուցքը։ Գիտես։ Տարբերություն չկա։ Այդ դեպքում, այդ դեպքում սա ժամանակն է, որպեսզի ես համեմ։ Ահա։ Քեչով անցկացնում ենք մշկընկույզը։ Դա երևի պետք է մնա մի փոքր սառչի։ Մենք պիտի հեռացնենք ոսկը։ Եվ շարունակի թխվել։ Եվս 5 րոպե։ Լավ, դե դու դիր, ես գես շարունակին համեմել։ Փաստորեն, մշկընկույզ, կոճապղպեր առացած և դարչին։ Սկսենք արել և ընթացքում ավելացնենք աթի սերը։ Իսկ կատի սերը անմիջապես ենք ավելացնում, թե քիչ-քիչ։ Իսկ կներ ես անտայության ծամը գտումը։ Գտումը շատ սիրում է։ Երբ ենք լիցնում։ Իսկ դտումը ես ժամանակ ավելացնեմ, 5 րոպե։ 5 րոպե, լավ, ավելացրու դդումը, դուր բացեմ, խնդրեմ, գտալ, գտալ, եվ գույնը լավն է, ես կտարում ենք որ, շատ թեշ նարնջագույն չի լինի, բայց լավ է։ Տանել է։ Բրնակները։ Ուզում ես ես հանեմ։ Ուզեիք։ Ահա։ Այո։ Խանուսում։ Պետք է մինչ լինի տղամարդ, որը հանում է շերոցից տակ բաները։ Շատ էլ գեղեցիկ է։ Շատ էլ ոչ։ Միջուկը լցնենք, հեշտ մի բանաձև։ Ահա, լցրու։ Միջուկը լցնենք։ Դու լցրու, ես սկսեմ հավաքել արդեն սեղան, որտև ավելացնեմ ժամանակը։ Իսկ ջրիկ չի մի տեսեք։ Ինքը ձվի շնորիվ։ Ահա, պնդանալու է դեռ։ Այո։ Շատ լավ, սա ուղարկում ենք ջեռոցը։ Այո։ Բա շաքարավազը։ Շաքարավազը դեռ չու։ Երբ որ հանենք այդ ժամանակ։ Այո, ասենք
կցանենք վրան։ Իսկ պետք է որ ինքը ջերոսում մի փոքր կարամելիզացվի։ Վերջում ինքը պիտի եփվի։ Ահա, տակության տակ սկսվի հալվել։ Լավ, ես հիմա սրան ուղարկեմ ջերոսը։ Դու ընդամենը ինձ կասես, թե ցածրացնեմ։ Որքան 10 180 Բարով գնաս։ Բարով գնաս, բարով։ Ահա։ Այնտեղ խելոքը պայես քեզ, չվախենաս, մենք այստեղ ենք։ Եվ որքան ժամանակ է պետք դնել։ 40 րոպե, լավ, 40 րոպե։ Հանգստացիր, հանգստացիր։ Ես կասեի բաց կարկանդակը, պատրաստ է եւ ինչպես են։ Այս մնացել են վերջին։ Դա որտեղից։ Ճղոպուրը։ Տկողենը։ Ահա։ Բարաբարից։ Մեզ մնում է ուղակի։ Ինչ լավ արեց։ Շականակագույն երեգնաշաքարը։ Երեգնաշաքար։ Դե չէ, կա անդեմ արտիկով գերասում են շականակագույն շաքար։ Ես գիտես հեշտի կողնակիցն եմ, լսնեմ վրա։ Սպասի ես։ Քանի դեռ տաք է, լսնենք։ Եվ թող կարամելիզացվի։ Եվս 2 րոպե ուղարկենք իրեն։ Ոչ այնքան հեռու։ Իսկ երեգնաշաքարը բավական է թե՞, էլի լսնեմ։ Համեղ է։ Չեմ իտեսեք։ Համեմ ենք։ Եվ կհալչի մի քիչ էլ։ Արմի փոքր օգտագործիր, լեզվի տակ կդնես, երեգնաշաքարը։ Ես վերևի մասը միացնեմ, որ այսպես ամիջապես կարամելիզացնի։ Դե ինչ պատրաստ եմ։ Այո։ Եվս 3 րոպե պահում ենք ջեռոցում և արդեն կարել է մատուցել։ Դդմով բաց կարկանդակ, ալյուր 200 գրամ, կարակ 150 գրամ, ձու 4 հատ, շագանակագույն շաքարավազ, 4 ճաշի գդալ, խտացրած կաթ 1 դուբ, դդում 1 կիլոգրամ, սերուցք 200 միլիլիտր, դարչին, մշկնկույս, կոճապղպեղ ըստ ճաշակի, սակայն եթե նույնիսկ շատ վերցնեք, շատ համեղ կստացվի։ Պետք կգա նաև բուսայուղ, շաքարի փոշի 1 ճաշի գդալ։ Պատրաստման եղանակը։ Ալյուրը մաղել թասի մեջ, ավելացնել 1 ճաշի գդալ շաքարափոշի, 1 պտղունց աղանել, կարակ դնել թասի մեջ, պատառաքաղով տրորել եւ յուղոտ փշուր ստանալ։ Դդումը մաքրել։ Յուղոտ փշուրին ավելացնել 1 ձու, խառնել, խմորը գնդել, դնել սննդային տոպրակի մեջ եւ 30 րոպեով դնել սառնարանը։ Մաքրած դդումը կտրտել, լցնել կացայի մեջ, մի քիչ ջուր լցնել, եփել մինչև փափկի, ջրքամել, ողողել սառը ջրով, որպեսզի գույնը պահպանի եւ անմիջապես խյուսի վերածել։ Խմորը գրտնակել, տեղափոխել տապակի մեջ, ջերոցը միացնել 200 աստիճան։ Բացած խմորը կաղապարի մեջ հարկավոր է այնպես տեղավորել, որ այն կրկնի կաղապարի ձևը, ավելորդ մասը հեռացնել։ Հարիչի թասի մեջ 2 ձվի դեղնուց 1 ձու ջարդել, հարել։ Խմորը պատառաքաղով ծակծկել, վրան յուղաթուղ փռել, որևէ հատիկավոր լցնել և դնել արդեն տաք ջերոցը, եփել 10 րոպե։ Միջուկին ավելացնել խտացրած կաթ, ավելացնել մշկնկույս, կոճապղպեղ, դարչին, հարել։ Խմորի վրայից վերցնել հատիկավորով յուղաթուղթը։ Խմորը վերադարձնել ջերոցը, թողնել 5 րոպե էլ եփվի։ Միջուկին ավելացնել սերուցքը, դդմի խյուսը, խառնել։ Վերջնականապես խճողակը պատրաստ է։ Կաղապարը հանել ջերոցից, մեջը միջուկ լցնել, դնել ջերոցը։ Այս անգամ ջերմությունը դարձնել 180 աստիճան և եփել 40-45 րոպե։ Կարկանդակը հանել ջերոցից, վրան եղեգնաշաքար կամ շագանակագույն շաքար շաղտալ, եթե տանը կա, ընկույզի կտորներ դնել և 3 րոպեով կրկին դնել ջերոցը, այս անգամ գրիլի տակ, մատուցել գոլ կամ սարը։ Եվ
Այնքան համեղ եմ, որ ասելու բան չկա։ Հրաշք, իրոք եմ, դու մինչև ըմբոշխնես, ես հարկենաց համար, ոկ ես սիրում են զուգարնես հետ պատրաստել, ասեմ ինչ է հարկավոր հաջորդ անգամ ձեռքի տակ ունենաք։ Տավարի միս, սող, ալյուր, կարտոֆիլ, ձու, սպիտակ գինի, սխտոր հաց, զիթայյուղ, բուսայյուղ, կիտրոն և բարձր, շատ բարձր դրամադրություն։ Եվ ծափահարություններ։ Այո, իսկ ոնց էր։ Ահա, բաց չէ, լավ է։ Իսկ մենք կհանդիպենք։ Երբ կհանդիպենք, ինչպես ասում ես արդեն։